Ողջույն Սիմոնյան Post YouTube-յան ալիքի հարգելի հետևորդներ, զրուցելու եմ գրող, լրագրող Արթուր Հայրապետյանի հետ, սակայն մինչև մեր զրույցը սկսելը խնդրում եմ բաժանորդագրվել այս ալիքին, հավանել տեսանյութերը, մեկնաբանել դրանք և առհասարակ ակտիվ լինել ալիքում, բարև ձեզ Արթուր։ Ողջույն Կորյուն ջան։ Այսօր ողջ օրը քննարկվում է Տաթևի վանահոր Հայր Միքայելի կողմից ՔՊԱ-ականներին այսպես օրհնելու այդ տեսանյութերը, որոնք ՔՊԱ-ականները ակտիվ տարածում են, եւ այս առումով դիրքորոշումները երկու տեսակ են։ Մարդիկ ասում են, որ այդ մարդիկ փաստորեն առավոտից երեկո Վեհափար Հայրապետին աշխարհի ամենամեծ վիրավորանքներն են հասցնում էլ, աշխարհի կանունով են դիմում, որը նա վաղուց հրաժարվել այդ անունից, գործակալ են ասում, պատերազմի հրձիք են անվանում եւ տարբեր ձևակերպումներ են ասում եւ մարդկանց համար հասկանալի չէ ինչպես կարող է հոգեվորականը այդքանից հետո նման ջերմությամբ վերաբերվել այդ մարդկանց։ Մյուս մասն էլ ասում են, որ պետք է ներողամիտ լինել, պետք է հոգեվորականը պետք է ընդունի բոլորին եւ խտրություն չդնի։ Դուք ինչ կարծիք ունեք այս ամենի վերաբերյալ։ Ես իրենց այդ ուղիղ սրտիկներին եւ ուրախ ավտոբուսին աշխատում եմ հատկապես շաբաթ եւ կիրակի օրերին չփչացնել իմ օրը եւ շատ չհետեւել, բայց այն ինչ որ վերաբերում է եկեղեցուն եւ հոգեվորականներին, այո, մեր հոգեվորականները շատ դեպքերում այն ինչ որ դու նշեցիր, ասում են, որ մենք չենք կարող իջնել իրենց, վարքականոնին, գոյությանը, այդ լկտիությանը, մենք հոգեվորականներ ենք եւ մեզ համար բոլորը հավասար մարդիկ են, մեղավորներ, անմեղներ գրեթե չկան, բայց մեղավորներ կան եւ կարող են կորնել։ Ես չեմ դատապարտում իհարկե Հայր Միքայելին, ինքն էլ հոգեվորականը եւ շատ նեղության մեջ է, գուցե նեղության մեջ է եւ չգիտի ինչ անի, որովհետեւ մահկանացու է, եկել են եւ չի կարող գուցե մերժել։ Իհարկե ես իրանց տեղը լինեի, ես կանեի ճիշտ հակառակը, այն որ իրենք վանք մտնելու, եկեղեցի մտնելու որևէ բարոյական իրավունք չունեն, դա միանշանակ է, բայց չեմ կարող հիմա ասել, որ Հայր Միքայելը սխալ բան է արել, բայց ամեն դեպքում կան այստեղ գուցե տեսակի խնդիր, մենք տեսել ենք հոգեվորական, որը կոնկրետ դուրս է հրավիրել եկեղեցուց Նիկոլին, եւ ես դա ողջունել եմ, որովհետեւ դա իմ համար նորմալ երևույթ է։ Այս մարդը որևէ աղերս չունի եկեղեցու հետ, որևէ աղերս չունի հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ լինելու հետ, ուստի եկեղեցում իր ներկայությունը եւ այդ կեղծ սուտ պատարակներին մասնակցությունը դեռ դա չի նշանակում, լինել հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, ինչքան էլ որ ինքը իրեն պատե է տալիս եւ հայտարարում է, որ ես հետևորդ եմ եկեղեցուն եւ այլն, բայց բոլորս գիտենք, որ դա այդպես չի, Շատ դեպքերում ասում են սատանան էլ է խոսում եւ հանդես գալիս Աստծո անունից, բայց ես ամեն դեպքում այս առումով Հայր Միքայելի առումով կփորձեմ ավելի ինձ պահել մի քիչ ավելի կոռեկտ եւ չեմ կարող ասել, գուցե ինքն էլ ունի իր մեկնաբանություն։ Այդ մարդկային տեսանկյունից օրինակ որն է ավելի ընկալելի, օրինակ այսպես կոչված տիրադավ եպիսկոպոսների պահվածք, ովքեր գոնե հստակ դիրքորոշում են արտահայտում, թե օրինակ այն հոգեվորականների պահվածքը, ովքեր հստակ որևէ բան չեն ասում, նույնիսկ բոլորին դնում են նույն հարթության վրա, ի վերջո այդ մարդիկ Վեհափար Հայրապետին են անպատվում, այս դեպքում հոգեվորականները պետք է, օրինակ Միքայել Սրբազանը հստակ դիրքորոշում է արտահայտում եւ շատ կտրուկ է, այսինքն դու գիտես թե ինչ են մտածում, պետք է հոգեվորականները դիրքորոշում հայտնեն։
Ես համամիտ եմ այն կարծիքի հետ, որ ցանկացած հոգևորականները հոգևորականներ են, բայց հոգևորականներն էլ չէ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են եւ ընտրությունների ժամանակ իրենց ձայնը տալիս են այս կամ այն ուժին։ Ուստի իրենց դիրքորոշումը հայտնել ոչ միայն քաղաքացու, այլ նաեւ որպես հոգևորականի, ես ողջունում եմ, իհարկե ողջունում եմ, բայց այս մարդը, քանի որ ներքին այս եկեղեցու ներսում էլ է ամեն բան փորձել խարխլել, խառնակցություն մտցնել։ Ես նաև որոշ առումով հասկանում եմ այն հոգևորականներին, ովքեր որ ձեր ասած ոչ այս կողմ են, ոչ այն կողմ են, հա, իրենք պրոստը ուղղակի իրենք լռում են եւ դա չի նշանակում, որ իրենք այս տիրադավերի կողքին են, հա։ Ես հոգևորականներ գիտեմ, որ իրենք խոհեմաբար իրենց առաքելությունն են կատարում եւ հա, աշխատում են տեսախցիկի առաջ կամ իրենց Facebook-յան էջերում չարձագանքել որևէ բանի։ Բայց լռելը արդյոք հանցակից լինել չի նշանակում։ Ես որոշ առումով իրենց հասկանում եմ, գիտես ինչու, որովհետև այդ կաշկածությունը այս կողմի եւ այն կողմին սատար կանգնելուն գուցե նաեւ իրենք ունեն իրենց ներքին խնդիրները, հա։ Հիմա մենք այս շրջանում ավելի շատ տեսանք, որ հոգևորականները խոսեցին, հա, ժողովրդի հետ ավելի այսպես կիսվեցին իրենց մտքերով բան, բայց ես կուզենայի, որ իրենք առհասարակ, հա, միշտ լինեին այսպիսին, ինչպիսին որ կային հիմա։ Մենք տեսեք շատ հոգևորականներին ուղակի դեմքերով գիտեինք, բայց այս շարորակ ուռուցքը, երբ որ տարածվեց եկեղեցու ներսում, մենք տեսանք հոգևորականներ, ովքեր որ ակտիվորեն փորձեցին մասնակցությունը իրենց ցուցաբերել վեհափարի կողքին հանդես գալով, բայց կան հոգևորականներ, որ տեսակով լրակյաց են, բայց այդ մարդկանց չես կարող ասել, էլի, որ իրենք վեհափարի կողքին չեն կամ տիրադավերի կողքին են։ Գիտեմ հոգևորականների, ովքեր որ լռությամբ իրենց ուխտը կատարելով հավատացյալների կողքին են եւ իրենց աշխատանքն են անում։ Իհարկե լավ կլիներ, որ միահամուռ կերպով, հա, եկեղեցի միահամուռ կերպով դուրս գար եւ հայտարարեր, որ մենք վեհափարի կողքին ենք։ Իհարկե եղան անհատներ, ովքեր որ հայտարարեցին եւ ողջունելի է, որ հայտարարեցին, բայց մենք ունենք այն ինչ որ ունենք եւ մենք տեսնում ենք եւ փառք Աստծո, որ գոնե այս փուլում մենք ունենք մի իրավիճակ, որ եկեղեցին այս իրավիճակում կանգուն է, իր դիրքերում է, այն բարձրաստիճան հոգևորականներից մինչև ցածր սարկավակ եւ այլն, այդ մարդիկ կանգնած են եկեղեցու կողքին, հավատացյալ ժողովուրդն է կանգնած եկեղեցու կողքին եւ Նիկոլի այս ազգադավ քայլը, հակաեկեղեցական քայլը, ինչքան էլ որ փորձեց, հա, տանել առաջ, այնուամենայնիվ արի համաձայնենք, որ այսպես ասած գցելա ոտքին, որովհետեւ չհաջողեց, բայց դա դեռ չի նշանակում, որ ինքը չի շարունակելու իր այդ կեղտոտ քայլը, որտեղ մենք գիտենք այդ քայլերը եւ ծրագիրը որտեղից է գալիս եւ ինքը լուր հնազանդ կատարողներից է եւ դա այդ կատարող լինելն էլ դա իրան չի արդարացնում, որովհետեւ կոնկրետ ինքը գնում է այն քայլերին, որը մեր թշնամի պետությունը կոնկրետ հրահանգում է եւ ինքը գլուխկախ կատարողի դերում է խաղում։ Շատ լավ, մեր հեռուստադիտողին առաջարկում եմ նաև մեկնաբանություններում գրել արդյոք համաձայն են կամ համամիտ են Հայր Միքայելի հետ, արդյոք պետք է նա օրհներ ՔՊԱ-ականներին, թե ոչ։ Խնդրում եմ այս առումով նաև ձեր դիրքորոշումը սիրելի հեռուստադիտողներ արտահայտեք։ Եկեղեցու թեման շարունակելով Արթուր Նիկոլ Փաշինյանը կառավարության վերջին նիստից հետո ճեպազրույցի ժամանակ կաթողիկոսին մեղադրեց
պատերազմի կուսակցությունը առաջնորդելու մեջ, այսպես ասած, պատերազմի շարժումը առաջնորդելու մեջ, դա բացատրեց նրանով, որ եկեղեցու խորաններում պատարագների ընթացքում հոգևորականներն ասում են Աստված օրհնի Արցախի հանրապետությունը։ Ինչ եք կարծում, արդյոք հոգևորականները իրավունք ունեն օրհնելու Արցախի հանրապետությունը եւ արդյոք սա նշանակում է լինել պատերազմի կողմնակից։ Չէ, այն ինչ որ հայտարարվեց, դա կրկին անհեթեթությունների շարքից էր, այն որ Արցախի գիրքը նվիրեց թանգարանի տնօրենը, Ցեղասպանության ինստիտուտ թանգարանի տնօրենը Բենսին, եւ ինքը հայտարարեց, որ այո, ես եմ ասել, որ պետք է ազատվի աշխատանքից, իսկ ԿԳՄՍ նախարարը հայտարարում է, որ շինարարական աշխատանքները չի վերահսկել, այդ իսկ պատճառով է նա ազատվել աշխատանքից, այսինքն մեկը մյուսին չի բռնում, հա, ինչ որ հայտարարում է կառավարությունը, ես եմ Նիկոլը այս պարագայում եւ նախարար Ժանա Անդրեասյանը, դա իրենց ստերն են, որը մեկ մյուսին չի փորձելու, հա, արդարացնել։ Սա ուղղակի խայտառակություն է, սա ուղղակի հային ոչ հարիր, մեր ինքնությանը ոտնահարող, մեր գոյաբանական խնդրի առաջ կանգնած վիճակում ենք հիմա մենք, ես իմ ամենավատ երազում նույնիսկ չէի պատկերացնի, նույնիսկ Նիկոլի օրոք եւ Նիկոլի գոյության պարագայում չէի պատկերացնի, որ գալու ենք հասնենք մի կետի, որ այս մարդը Արցախը հանձնեց 5000-ից ավել երեխու գլուխ կերավ, Հայաստանը բզկտեց, մաս արեց եւ տվեց, հա, նվեր արեց, ինչպես Արցախը նվեր արեց թշնամուն, եւ հիմա այդ բզկտված դրոշը, քարտեզը դոշին կպցրած դուրս է եկել եւ մայմունի պես փողոցներն են ընկել։ Ես սրանց լկտի պահվածքը նաեւ նրանում է կայանում, որ այո, մենք որևէ բան չենք կարողացել անել։ Ես երբեմն զարմանում եմ սրանց արարմունքից, զարմանում եմ, որ սրանք էլ ուր են գնալու, էլ կարմիր գիծ չի մնացել, որ չհատեն, հա։ Ես չեմ պատկերացնում, որ էլ ինչ պիտի անեն, որ մենք զարմանանք, բայց քանի դեռ այս մարդկանց դեմն առնող չկա, սրանք լկտիաբար շարունակելու են անել այն, ինչ որ անելու են, եւ մենք գիտենք ուր է տանում այս ամեն ինչը։ Իսկ այն, որ եկեղեցականները իրենց քարոզում կարող են այո մեր գերեվարված Արցախի մեր հայրենիքի, հա, այսինքն եթե մենք Հայաստան աշխարհի մասին խոսում ենք եւ Հայաստան աշխարհի մասնիկա, հա, Արցախը ինձ համար երբեք չի եղել, հա, առանձին ինչ որ պետություն կամ առանձին ինչ որ տարածք, Արցախը իմ Արցախն է, իմ հայրենիքն է, եւ ես երբեք չեմ համարել, հա, Հայաստանից անկախ կամ չեմ համարել արցախցին առանձին ինչ որ, հա, բնակչություն ունեցող պետություն, հա, կամ հայաստանցին առանձին, չէ։ Իրենք բոլորը, մենք բոլորս հայեր ենք, Արցախը Հայաստանի մի մաս էր ինձ համար, որ հիմա չկա, հանձնվել է շատ դաժանաբար եւ դավաճանական քայլերի շնորհիվ, եւ այո, հոգևորականը իր քարոզում շատ հանգիստ կարող է Արցախի անունը տալ, ավելին կարող է եւ արցախցիներին, ովքեր որ գերությունից մի կերպ փրկվեցին, ովքեր որ ցեղասպանության ենթարկվեցին, այդ մարդիկ այսօր աշխարհով մեկ սփռված են եւ նրանք մենք տեսնում ենք, որ անտուն, անտեղ, սոված, անտերության մատնված եւ ինչու պետք է այդ մարդկանց անտեսել եւ ինչու պիտի այն հայրենիքը, որը մերն է եւ այսօր մեր տիրապետության տակ չի, փորձենք ջնջել, մոռացության են փորձում, չէ, իրենք տալ, ասում են Արցախ անունը, երբ որ դու տալիս ես, պատերազմ ես հրահրում, ինչ որ sense անհեթեթ ինչ որ բաներ են խոսում, եւ Արցախ վերադարձի թեման են, չեն նույնիսկ իրենք փակել։ Ես չեմ զարմանա, որ այլևս Արցախի անունը տվող
քաղաքացուն քրեական գործ հարուցեն այդ մարդկանց վրա, հա։ Ես չեմ զարմանա, որ Արցախի փողոցը կվերանվանեն խաղաղության փողոցի, այդ իրենց ճակերտավոր խաղաղության, որը ավելի շատ պատերազմին տանող խաղաղություն է, քան որ իրենք անընդհատ պնդում են, որ եթե ընդդիմադիրներից որևէ ուժ անցնի իշխանության, իրենք բերելու են պատերազմ։ Շատ հայտարարակ, պատմական հայտարարակ օրեր ենք ապրում, եթե կարելի է համարել, որ սա ապրել է, բայց մենք պետքա կարողանանք մեր մեջ ուժ գտնել, որովհետև շատ արհավիրքների միջով ենք անցել, բայց սա մի այլ կարգի խայտարակություններ են, որը մեկը մյուսին հերթ չի տալիս, հա, սրանք անընդհատ այդ թեմաները առաջ են քաշում, շատ կարևորագույն թեմաներ մնում են երկրորդական, երրորդական։ Մենք տեսնում ենք տարածաշրջանում ինչա կատարվում, հա, իսկ սրանք ասենք նստած օրը մեկ մի բան են, հա, եւ հորինում եւ փորձում այդ ստերով կերակրել ժողովրդին, բայց մոռանում են, որ ժողովուրդը առաջվա ժողովուրդը չի, ժողովրդի մեծ մասը սթափա, ժողովրդի մեծ մասը հասկացել է, որ ինքը խաբվել է եւ կարծում եմ, որ իրենց այս կրկեսային, չգիտեմ, նույնիսկ բառեր չկան, որ այդ բառը ու տեղին լինի, հա, այդ իրենց տխեղծ քաշով, հալով, այդ իրենց ներքին չբավարարված լինելը, հա, իրանք անընդհատ ցույց են տալի, թե մենք ինչ երջանիկ ենք, դե տեսեք մեզ ժողովուրդը ոնց է ընդունում, հա, իրենք անընդհատ դա ուզում են ապացուցել, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք, դա չի իրականությունը, դա չի եւ ես հույս ունեմ, որ հունիսի 7-ից հետո չեմ ուզում կորցնել այդ հավատը, այնուամենայնիվ ես ուզում եմ վստահել ժողովրդին, ուզում եմ վստահել եւ իմ փոքրիկ գոյությամբ, մասնակցությամբ խնդրել բոլորին, որ անպայման մասնակցեն ընտրություններին, որովհետեւ կարեւոր է դա։ Եվ ես չեմ ուզում ասել, որ Նիկոլից բացի որևէ մեկին ընտրեն, որովհետև մենք դեռ չգիտենք, հա, ամբողջական ովքեր են լինելու։ Օրինակ անցած օրը ես նայում էի Դավիթ Սանասարյանի ինչ որ գրառում էր արել, հենց ցեղասպանության թանգարանի տնօրենի հետ կապված, որ Նիկոլ, էս ինչ ես անում, էս ուր ես հասել, բան, այսպեսի ինչ որ ճառ էր գրել։ Չեմ ուզում որ մարդիկ գնան եւս մեկ անգամ սխալվեն, որովհետեւ այդ մարդը երբեք չի ասել, որ ես սխալվել եմ։ Սերժին մերժողներից առաջնակցում ինքն էր, չէ՞, ինքն էր Սերժին մերժում հենց Կասկադի հարևանությամբ հեղափոխականներից էր։ Այո, եւ ես վստահ եմ, որ եթե մինչեւ օրս Նիկոլը իրեն պահեր իշխանության մեջ եւ տար մենք տեսել ենք, չէ՞, տարբեր նախարար, մեկ նախարար, որը տարբեր նախարարություններում է այսպես զբոսաշրջիկի պես շրջել եւ աշխատել է։ Նույնը եթե Դավիթը այսօր լիներ որևէ աթոռին նստած իշխանական, ինքը լռելու էր, իրեն չէր հետաքրքրելու ցեղասպանության թանգարանի տնօրենը Արցախի գիրքը նվիրել է Վենսին, դրա համար է ազատվել աշխատանքից։ Չգիտեմ, այս մարդիկ պետք է հասկանան, որ իրենք կատարել են հանցավոր արարք, հանցակից են մի իրողության, որտեղ որ մենք Արցախն ենք կորցրել, այո, ես անընդհատ նշելու եմ եւ անընդհատ ասելու եմ, որ Արցախը իմ հայրենիքն է, որը ինձնից դաժանաբար խլել են, Արցախը մեր բոլորի ինքնությունն էր, մեր ճանաչելիությունը աշխարհում հանդես գալու եւ երբ որ Արցախը հանձնվեց թշնամուն, ես մի փոքր ավելի չարացել էի, ինձ չէր հետաքրքրում մնացած գուցե սխալ բան եմ ասում, բայց անկեղծ եմ ինչ որ հիմա ասում եմ, չէր հետաքրքրում Հայաստանը։ Անկեղծորեն չէր հետաքրքրում, որովհետև Արցախից հետո ես որպես հայ անտեր եմ մնացել, հա։ Եվ սրանից հետո այլևս Հայաստանում հունիսի 7-ից հետո
կլինի Արևմտյան Ադրբեջան, թե ինչ կլինի Նիկոլի գոյության պարագայում, դա բոլորս ենք ապրելու, բոլորս ենք հասկանալու, թե մենք ուր ենք հասել, մեր անգործության պատճառով, մեր անճարության պատճառով, գուցե մենք կարող էինք անել բաներ, որ չենք արել։ Ես չեմ ուզում մեղադրել շատերին եւ ինձ արդարացնել, որովհետեւ ես էլ գուցե կարող էի ինչ որ բան անել, որ չեմ արել, որ ես հայտնվել եմ այսօր մի իրավիճակում, որ մենք ուղղակի ինչ որ գոյություն ենք քարշ տալիս, հա։ Եվ այս գրքի առումով քանի չեմ մոռացել ասեմ, այսինքն ստացվում է, որ Արցախի մասին պատմող գիրքը Վենսին ինքը նվիրելը, հա, ցեղասպանության թանգարանի տնօրենը նվիրում է Վենսին, դա դատապարտելի է, բայց Էրդողանի գիրքը Դոշին, հա, այսպես հարազատաբար Դոշին ամրացրած եւ այդ երջանիկ երջանիկ դեմքով այս մարդը, որը ոչ միայն մեր, հա, տեղական մամուլը դրեց, այլ աշխարհով մեկ, հա, դառան խայտարակ, դա նորմալ է, որ ինքը Էրդողանի գիրքը գրքում է, բայց Արցախի մասին, մեր հայրենիքի մասին պատմող գիրքը, որը նվիրվում փոխնախագահի Ամերիկայի, դա չի կարելի։ Սա զավեշտ է, ես չգիտեմ ինչ, ես չեմ հասկանում, ոնց կարելի է ասել բաներ, որ մի քիչ այն որ ասում ես սրտիցդ մի բան պոկվի գոնե։ Արթուր, թեման գուցե թեման մի քիչ արդեն ժամանակավրեպ է, բայց այնուամենայնիվ այդ հարցը ինձ համար մութ է մնացել, թե ինչու 30 տարվա դե ֆակտո ամուսինները, ու ամենատեպս իրար հետ էին ապրում, այդ հիմքով եմ ասում ամուսիններ, որոշեցին բաժանվել։ Դու ունես քո համար այդ հարցի պատասխանը, ինչու բաժանվեցին, ինչ էին ուզում հանրության, այն էլ այդ ձևով, հրապարակային։ Ինձ անկեղծորեն այնքան անհետաքրքիր է այդ թեման, որովհետև նախ մենք չենք տեսել այս 8 տարիներին եւ ավելի շատ, հա, մենք այս գործունեության մեջ ենք եղել լրագրողական եւ ես հիշում եմ դեռ շատ տարիներ առաջ, երբ որ այնտեղ ոչ եղել է ընտանիք, ոչ եղել է հայր, մայր, ոչ եղել են երեխաներ, դա մի ինչ որ թող Աստված ինձ ների, բայց իմ մոտ տպավորություն է միշտ եղել երեխաների քանակը նույնիսկ դրանով են, հա, իրենք փորձել հանրությանը ցույց տալ, թե իրենք ինչ բարոյական, ինչ երեխայասեր, ինչ, չգիտեմ, հա, հայ ընտանիքին հարիր վիճակներում են իրենք ապրում։ Ես հիմա չեմ ուզում խորանալ, որովհետև ես ոչ այնտեղ ընտանիք եմ տեսել, ոչ ամեն մեկի դերում տեսել եմ մարդկանց, որոնք ճանաչել են մեկը մյուսին, եւ ընտանիքը, քանի որ հայելին է եւ մենք տեսնում ենք, որ մարդիկ դուրս են գալի կամ ընտանիքից կամ ախորից, մենք տեսել ենք, հա, իր աղջիկների պահվածքը, մենք չենք տեսել, որ այնտեղ դասիրակություն ստացած երեխեք են, մեկը քուչե քնգած, այն աղջիկները ասենց վատ բաներ չեմ ուզում ասել, բայց ես ոչ ընտանիք եմ տեսել, ոչ մարդու կնիկ եմ տեսել այնտեղ, որ մի հատ էլ հիմա զարմանամ, թե բաժանվել են, թե չեն բաժանվել։ Իսկ այս բաժանություն ասածը իհարկե ինձ համար իրենց կողմից եւս մեկ անգամ հարությանը շեղելու, ինչ որ վիճակների մեջ գցելու process է, որը եւ սուտ է եւ կեղծիք է եւ գիտես այնքան անհետաքրքիր է Աննան Նիկոլի կնիկն է, նա նրա կնիկն է, նա նրա մարդն է, թե ով է, թող իմ հայրենիքը լինի խաղաղ, թող իմ հայրենիքը լինի, չգիտեմ, ապահով, անվտանգ, թող ասենք երկրի վարչապետը բաժանվի իր կնոջից, հա, դա ինձ այդքան էլ չի հետաքրքրում։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է իմ անվտանգությունը, իմ վաղը, մեր երեխաների ապագան, ոչ իրենց ապագան, այլ իսկապես ապագան, այն որ մենք հազար ու մի խնդիր ունենք, բայց այսօր մարդիկ դրել են ինչ որ
թեթև էժան բաներ են քննարկում։ Իրենք ամեն ինչ անում են, որպեսզի մարդիկ, այո, էժան բաներով զբաղվեն եւ փորձեն կարևոր խնդիրները թողած ընկնեն մանր-մունր բաների հետևից, որովհետեւ դա իրենց նպատակն է։ Իրենց նպատակը դա է, որովհետեւ այս ուրախ ավտոբուսում գնալ գալը, այնտեղ դու պատկերացնում ես, նայում ես ինչ որ կադրեր, նախարարը դուրս է եկել այդ ավտոբուսի մեջ, ինչ որ պարում են, չգիտեմ, ինչ որ տեսախցիկը երբ որ անջատեն, դու պատկերացրու, թե այնտեղ ինչ է կատարվում։ Ուրիշ բան չեմ ասում։ Շատ լավ, հետևենք պրոցեսներին, շնորհակալ եմ այս զրույցի համար եւ մեր հեռուստադիտողներին կրկին առաջարկում եմ բաժանորդագրվել իմ ալիքին, հավանել այս տեսանյութը եւ անպայման գրել մեկնաբանություն։ Շնորհակալություն, Արթուր։ Շնորհակալ եմ, Աստված առաջ։